խաղաղության օրակարգը իմաստ ունի եւ կունենա, եթե դա զարգացման օրակարգ է։ Խաղաղության օրակարգը չի կարող լինել թշվառության օրակարգ, աղքատության օրակարգ, գործազրկության օրակարգ։ Եվ իմ կարծիքով հենց տնտեսական է շատ ցուցանիշները սրա արձակ։ Իմիջալոց էկոնոմիկայի նախարարը անդրադարձավ, պիտի ուրախությամբ արձանագրեմ, որ մենք գնաճի շատ լուրջ անկում ունենք։ Այս տարվա առաջին եռամսյակի տվյալներով սննդի գնաճը 1.6% է կազմել սննդամթերքի, որ շատ ուրախալի ցուցանիշ է։ Ընդհանուր առմամբ գնաճը 3.2%-ի շեմին է։ Եվ այս ամեն ինչը տնտեսության վիճակը միանշանակ է ինձ համար։ Մենք դինամիկա ենք տեսնում ներդրումների ոլորտում։ Ուրիշ բացատրություն չկա տնտեսության, քաղաքացիների արձագանքն է խաղաղության օրակարգին։ Նրանք պարզապես լուրջ են վերաբերվում խաղաղության օրակարգին, և նաև նրանց շնորհակալ եմ դրա համար։